ստելով միջոց 20 տարեկան են հիմա աշտել, զավ միջոց 20-ը։ Ձեր ասպետի շասնեմ, որ մենք սկսել ենք այս ծրագիրը, երբ որ դուք 5 տարեկան եք նոր եք ծնվել, եւ դուք հիմա դեսած եք դարիջում։ Եվ դա հարցերից մեկն է, մենք արդեն 20 տարի է գործում ենք ինչ-որ բան անենք, որ ձեր ապագան փոխվի կամ ձեր ապագան դուք տերերն եք ձեր ապագայի։ Դուք հասկանաք ինչ ապագա է ձեզ սպասում եւ այդ ապագայի վրա ազդեք, ոչ թե մենակ ապագան ունենք, որ դեր ինչու մեկ ձեր համար որոշել է։ Ձեր տնողները կամ հասարակությունը կամ պետությունը կամ չգիտեմ հարևան պետությունը։ Այդ կոմից պարզապես ես վստահ եմ, որ այս պատվով օգնելու այդ բանին, եւ մենք հասկանում ենք դա դժվար ճանապարհ, եւ կյանքում չենք հաշտվելու, եւ մենք մեր մեջ որոշել ենք նվարել ժամանակ, ոչ սպիտակ մազ ունենք, եւ ամենի երիտասարդներով մենք վստահ ենք, որ այս ճանապարհ ասում ենք ավելի արագ, եւ հիմա ծրագիրը, որ հայտարարենք 2041 Հայաստան, մենք հասկանում ենք, որ դա դարձել է նրանք 70-ամսի տարիքով, ավելի շատ 15 տարիքով մարդիկ, բայց վստահ մի բան, առաջնորդների պատասխանությունը հասկանալով դժվար ճանապարհը անցնելու պայմանը, չվախենալ, ու գնալ աչքերը բաց հասկանալով եւ սխալներ արած, եւ ճիշտ բաներ արած, եւ իմ բանկը վտանգավոր, մենք ոչ շատ ենք ելնում անցյալի մեջ, մենք շատ ենք, մենք անպայման պետք է հասկանանք մեր սխալները, մենք անպայման պետք է լուրջ պատմական հետադություն անենք եւ հասկանանք ինչն է հանգարել մեզ նրան պետություն, ինչն է դեր եղել երեցուն, ինչն է դեր եղել համայնքների, ոնց է եղել Սփյուռքի եւ Հայաստանի հարաբերությունները, ոնց է եղել Հայաստանի եւ Արցախի հարաբերությունները, որ մինչեւ հիմա կնորոշված չի, դա մի պետություն է, թե կոնֆեդերացիա է, թե ֆեդերացիա է, թե դա ուղղանկախ մի պետություն է։ Մենք ունենք շատ հարցեր, որ մենք բախվում ենք քննարկել, նույն օրակ հարցը Թուրքիայում ապրող 4 միլիոն հայերը, որոնք մուսուլմանյան հայերը հայ չեն, ով իրանք ունի որոշում կայացնի ցեղասպանության կապված հարցի շուրջ, երբ որ ի վերջո մի օր մեր հարավան պետությունը ասի ներողություն եմ խնդրում, ընդունում եմ, եւ ով ամենալու է լեգիտիմությունը, շատ հարցեր կան, բայց մի բան եմ վստահ, ինչու մենք կարող ենք նորարել 20 տարի առաջ, ինչու մենք անում ենք, մենք պետք է հասկանանք մեր պատասխանությունը մեր ազգի առջև, մեր պետության առջև, մենք պետք է չվախենանք այդ հարցերի շուրջ քննարկումներ անենք, եւ հասկանալ մեր սխալները կամ մեր նվաճումները, մենք նվաճումներ ենք ունեցել, ոչ մենակ սխալներ ենք արել 20 տարի մեջ, գնանք առաջ, այդ է մեր մոդելը։ Եվ այդ դա այն կարևոր սյուներից է, որ դասում ենք, մենք հաշվում ենք, որ մեզ օգնելու է դուզգալ այդ ճգնաժամից, որտեղ ուրիշ ձեր չեմ տեսնում, բացի կարողվելով հավատ իրար մեջ, մենք հավատանք, եթե իրար չենք հավատում, իսկ հավատ գայց է մենակ պարս, ազնիվ և պրոֆեսիոնալ ուտեցում հարաբերությունների մեջ։ Մենք կունենանք տեսլական ապագայի և կունենանք արժեքները և ազգային և համաշխարհային, որոնք պիտի իրականացնենք։ Դրա մեջ կա շատ բաց հարցեր, ինչ հարկոր ժողովրդությունը, այս դարում ծամեկրը, ոնց է նշանը, պոպուլիզմի, ոլիգոպոլիայի և օգտագործակրատիայի տարբեր դեմիններ, որ մենք ունենք, հիմա մենք տեսնում ենք ոնց է աղավաղում շատ բաները, և մենք ունենք շատ կտրուկ աջ և ձախ կողմնացող տարբեր պետություններ և հասարակություններ, եւ դա շատ վտանգավոր բան է, մենք ապրում ենք շատ ծանր վտանգավոր ժամանակաշրջանում, որի մեջ ոչ միայն մենք ենք ճգնաժամը, ամբողջ աշխարհն է ճգնաժամում, այդքան ես վստահ եմ, որ մենք կարանք այդ հաղթահարենք, նրանք այս ամիջը բերելով ճիշտ դաշտ, որի մեջ այդ նարկումները լինելու են ազնիվ, պրոֆեսիոնալ և ուտունելով ուրիշի կարծիքը։ Փոքր ավելացնեմ այս պիտորդին, ճիշտ է, որ թերևս ներկա մոդելները չեն ընդունելու այս տեսակ խոսակցություններ, կաղապարախոսություն, բայց մենք ես համոզված եմ, որ պետք է մտնենք, որ քոնե մարդիկ հարց տան ինձ հետին, եթե մոդելությունը շիրակ մոդելությունն է, ընդհանրապես մենք կսեպենք ապական արդյունքը ներկա կողմերի չան։ Բայց եթե սեպենք ապական նպատակ և ներկա կորոշումություն ծարայի այդ նպատակին, բոլորովին տարբեր որոշումներ ունեն։ Եվ որ սեպենք ապական նպատակ, պետք է կոնկրետ ձևով նկարագրենք նպատակը,
որ մեկը կամ մյուս անձը ասի այս նպատակը ավելի արմար է մեր երկրի համար, կամ մեր զորքի համար, կամ մեր դիտերջան համար, ոչ այլ նպատակ։ Բայց եթե նպատակը անվերջ սերում ենք արդյունք կամ հետևանք օգտագործելու ջան, այդ պարագայում մենք ընդունում ենք անձնավորություն, մոտեցում, ոչ նպատակ։ Իմ կորձիս մեջ կոնել, որ ստարտափներով զբաղվում եմ 35 տարի է, անկարելի է փոխվեցնել եւ ավելի կարևոր ժողովուրդ հավաքել առանց նպատակի։ Որ մարդիկ ուզեն դա ուրեն գնալ։ Նավի մեջ չեն մտնել այդ մարդիկ։ Բայց շվատտաբար երկրի համար նավի մեջ ձմեր ես։ Ուրեմն կամ կարող ես երկրից սկել գնալ, կամ կարող ես ասել եկեք ապական չհետացնենք։ Ես 22 տարի վրա ասկորձով սպավել եմ, ինձ ասել եմ ինչու ապակայի մասին խոսեմ, դատար երկայի մասին խոսեմ, պրոբլեմները լուծել։ Բայց եթե պրոբլեմները լուծելով բիլի կավարավենք, իմ կարծիքով, վաղը մի պրոբլեմներ ունենալ է, ուդև չենք լուծելու, այս պրոբլեմները լուծվող պրոբլեմներ չեն։ Բացի կարող ենք ողջ մնալ, այս պրոբլեմներով ապրել։ Ուրեմն ես կարծեմ նախ եւ առաջ եթե համախմբվենք, կարող ենք վիճել, եթե ապական փոխելու ենք հայերու համար, հազարամյա տարիներու հետո, նպատակ, աս 800 տարի, որ մենք Օսմանյան գազության դակեր ավելել ենք եւ այն դարբեր եւ 1000 տարի ուրիշների ցերկ ավելել ենք, մենք մեզ չեն արդոներ, որ մեր ապական մենք ծնենք նպատակ։ Ոչ ասա սովետի ժամանակ, մենք ինչ նպատակ ունենք ունենալ, իբրև սկյուկահաջում ընտարը մեզ չունենք նպատակ, կոյնություն դե նպատակ, մի ամբողջ մնալ։ Առաջին անգամ ընդալով հաս երկիրը մեզ առիթ է տվել խոսիլ նպատակի մասին, եւ ես զարմանալ, որ մարդիկ վստահ են, որ ինչ որ ապական մեզ սպասում է, սպասելու է, մենք աշխատենք ներկայան վրա։ Ուրեմն ես գիտեմ, որ դժվար նյութ է եւ կարող է չհաջողվենք, բայց դերս հաջող սերունդ կհաջողվի, որովհետեւ իմ կարծիքով ոչ մի մեծ transformation պետք է ապական դարձնի իր նպատակը։